Սիրելի հետևորդներ, մենք եկել ենք Ջերմուկ, Ջերմուկ քաղաք եւ սա էլ Ջերմուկի ջրամբարը, լիճը, այսպես ասած, ինչքան սիրուն է։ Մի պահ այսպես նկարեմ, հեռվում նկատելի է, չէ՞, ձյուն էր եկել մի քանի օր առաջ Ջերմուկում, բայց հիմա մեր բախտից հրաշալի արևոտ տաք եղանակ է։ Ահա։ Ու կարելի ասել ցուրտ էլ չի, մենք էլ վախեցանք, որ ցուրտ կլինի, տաք շորեր, բայց դե ալոճի ծառը։ Լավ է, չէ՞, եղանակը։ Աշի հետ ենք։ Մենք ջրվեժ ենք միշտ։ Ջրվեժ էլ կգնանք, հա։ Գնանք առաջինը Գալերիան։ Էդ էլ բանն է, այդ որ Գիշերով վախեցա։ Որ վախեցար։ Հա։ Սիրուն է շատ։ Կամուրջներ վախենում։ Հա, կամուրջը իրար էր գալի, վախեցար։ Էլ ոնց կլինի գնացել ես ճոճվող կամուրջի վրայով անցել ես, չես վախեցել, իսկ կամուրջից վախեցար։ Ինչքան սիրուն է Ջերմուկ Էն ես քաղաքը։ վազում էի։ Գեղեցիկ սիրուն աշուն։ Էս ինչքան սիրուն է, այստեղ։ Էսի էս վերջերս, չէ՞, սարքեցին վերջի տարիներին, էս Արմենիա հյուրանոցը դե կա, էս էլ այդ վերջում սարքեցին, նա ինչքան սիրուն տեղ է, նայ էս այշն։ Էս ինչ տաք է, էս ինչ հավես, հավեսին, հա։ Ուրեմն մի քանի օր առաջ որ ձյուն էր, նեղվեցինք, բայց հիմա շատ հավեսին է, հետաքրքիր, տաք։ Այ, այ, ինչքան սիրուն է։ Մի հատ գեղեցկություն է, սիրելի հետևորդներ, շատ սիրուն։ Սիրուն է, սիրելի հետևորդներ, հաճելի, հավեսին։ Բադիկներն էլ ջրում լողանում են։ Հա՞։ Լում, բայց եկել ենք, ման են գալի, մեր հյուրին բերել ենք Ջերմուկ, ման են գալի հավեսին, հելեն, ոյ, մի հատ հելեն դիմացի լսի սարը, աշունը, ծառերը դեղնել են։ Խցիկը դառնայ։ Ան։ Մենք գտնվում ենք հրաշք Ջերմուկ քաղաքում։ Այսօր դե եղանակը բարենպաստ է, բարեհաճո գտնվեց մեր հանդեպ ու հիմա գնում ենք գալերիա, ճաշակենք, խմենք այն տաք ջրերը։ Շիշկայի մեղրա, մասուրի մուրաբա, կոնի մեղը, մուրաբա։ Բադիկները նայն էլ արի նայ։ Այ, ինչ սիրուն են։ Հա։ Մտի մեկին գողացի։ Դրանց գողանալ կլինի, դրանց բռնել կլինի, Լիլիթ։ Ոչինչ կբռնեն։ Նա ոգն։ Նայ ոնց են բան անում, ալ մենք էլ եթանք։ Ես չեմ վախենում։ Շլարի կանչում վասուն գայ բադիկին բռնի տանում մեր։ Հա։ Տերևների ձենը։ Հրաշք է, հրաշք է Ջերմուկ քաղաքը, այն որ պետք է գաղոք վայելեք այս գեղեցիկ աշունը։ Հրաշք։ Աշխարհի տարբեր վայրերից գալիս են տուրիստներ, ինչու չէ նաև մեր Հայաստանից, տարբեր տեղերից, տարբեր վայրերից ու այս գեղեցիկ տեսարանը։ Կրկին եկել եմ գալերիա փորձելու ջրերը։ Իհարկե Լիլիթը եւ իմ հյուրը զբաղված են նկարահանումով եւ սկզբից ես փորձելու եմ 30 աստիճանի ջուրը, 30 աստիճան։ Տաք ա, ոյ, ինչ է տաք ա։ Հանքային բուժիչ առողջարար ջուր է։ Լիլիթն ասում է երկաթի համ ա գալիս, իրոք սրանք արի երկաթի 30 աստիճան։ Արի, վերցրել եմ։ Նարինե, վերցրել եմ։ Եթե ուշադիր նայենք խողովակի մեջ եւ այստեղ ամանը ստացել է կարմիր երանգ, որն էլ նշանակում է, որ այս ջուրը պարունակում է երկաթ, մեծ քանակությամբ երկաթ։ Սա 35 աստիճանն է։ Սա 53 աստիճանի հանքային ջուրն է եւ լցնենք, տանենք։ Ինչ էլ տաք ա։ Ինչ եք ասում։ Գնում ենք ման գալու, սենց այգի է, հետաքրքիր արձաններ կան։ Ասում ա մառոժնի, բայց դե ցուրտ ա, ինչ մառ։ Ես կուտեմ։ Դե ձենդ կտրի։ Ուտես հիվանդան։ Հավեսին անտառ։ Սիրուն, մի սիրուն անտառի միջով ես քայլում։ Իրոք անտառ էլ, Ջերմուկի անտառները։ Հավես ա շատ։ Բայց գեղեցիկ տեսարանը։ Ինչ սիրուն ա, Լիլ, հələ նայ։ Դուր հələ։ Դե նա պարփակ երևա։ Ծառա, ոյ, մոտ։ Ինչ սղորա։ Հələ ինչ սիրուն տեղ ա, Նարինե։ Նկարվում ես դե։ Այսօր ես լիովին կտրվեցի իմ առօրյա հոգսերից, գործերից եւ այս գեղեցիկ աշունն եմ վայելում Ջերմուկ քաղաքում։ Որտեւ արև է, ջերմ, ջերմ, այն որ չենք մրսում, հա, հանգիստ հավեսին մեր համարման են գալիս, քայլում ենք, ուրախանում ենք։ Ամենուրեք աղբյուրներ են, որոնք գալիս են սարերից, լեռներից, ահա տեսեք, ու սնուցում են լիճը։ Այս լեռնային աղբյուրները գալիս են ու այսպես, տեսեք, հոսելով լցվում եւ կազմում են այս գեղեցիկ լիճը, որն էլ շատ հետաքրքիր մի տեսարան է։ Օ, ես կարծեմ գաթա էին բերել։ Հիմա սովածացել եք, չէ՞։ Ես էլ կարծես չուպա եմ բերել։ Գաթաս մշրվա, փշրվա։ Ես էլ չուպա եմ բերել հետս։ Ահա։ Լեռնային աղբյուրներ։ Կգայ։ Գայր բռներ։ Գայս քիչ հապ է։ Հա։ Այստեղ լավ կարմրախայտ են պատրաստում, բայց մենք տանը ունենք, կգնանք ու կպատրաստենք։ Գնանք այն կամրջի մոտ ու հետ դառնանք։ Էսան չընկնել։ Արի։ Էս ինչ ա։ Որը։ Չեմ անում, սենց գնանք այս լճի մոտը ու գնանք։ Գնա, այնքան սիրուն ա ստե։ Էս մասն է գնանք, սիրուն ա ստեղ։ Արի։ Է, ինչ ա, խոտ ա։ Զգուշ եք, մենակ չընկնեք։ Ստե որ ջերմուկ գաս օրերով պիտի գաս, բացահայտես, սիրուն տեղեր են, որ չշտապես, հա, հանգիստ մանգաս, վայելես ամեն մի պահը, ժամը։ Գիշերով բա ինչքան սիրուն ա ստե։ Ամբողջը լույսեր ա։ Նայ, էլի հյուրանոց են կառուցում։ Եկանք, եկանք։ Ձկնիկներ կան, հեսա նկարենք։ Ուր ա, հեն են, հա, ձկները։ Ոսկեգույն իշխանը։ Հա։ Մի հատ կաթը կտաս մի քիչ։ Ում են, է։ Հեսա։ Սիրուն ա շատ։ Հեն ա, չի երևում դարը։ Խորն ա ստե, Աշոտ։ Հա։ Ոայ։ Ջրի ձայնը խլացնում է, բայց շատ սիրուն ա, պարզ, զուլալ, հավեսին։ Դե եկել ենք, պիտի տեսնենք, չէ՞, ամբողջն էլ։ Պտտվենք Ջերմուկ քաղաքով, հիանանք գեղեցիկ տեսարաններով։ Խոսան։ Աշոտն էլ ձկները տեսավ, հուշը թափ եղավ, իրա տեսար են դեղինը ինչ թռավ։ Աշոտի սիրած վայրն ա, այնքան ա սիրում ձկնորսություն անել ու արդեն խելագարվեց, ասում ա՝ կարթս բերեի, գցեի, հանեի, բռնեի։ Չէ։ Ձկնիկները։ Հա՞։ Չեն, որ մորթվեն, ուտեն, որ պատրաստ են։ Պատվիրում են թարմը ձուկ, կարմրախայտ, ջերմուկի։ Բա։ Իրանց մեջ կա կարմիր։ Չէ, չէ։ Աշոտը կնստի թոնը, ես վախենում եմ։ Նստի, ոչ մի բան չես, հետդ գալիս եմ, արի։ Արի, Աշոտ։ Գլուխներդ զգուշ եղեք, անցեք, հա։ Հա։ Եվ որոշեցինք նստել նավակը Ջերմուկի այս լճակում։ Աշոտ, դու պահի իմ վրա, ես գնամ, հետո կտաս։ Համար առաջի վախեցողը ես եմ, բայց դե նստում եմ։ Կամաց, Լիլիթ։ Այ, այ, վախս անցավ, սիրելի հետևորդներ, ես մտածում էի, որ շատ վախենալու է, ասեմ, որ հաճելի է, վախենալու չի։ Համոզեցիր, Նարինե, համոզեցիր, նստեցինք, ես միշտ վախեցել եմ։ Պատկերացրու, Դիլիջան էլ եմ գնացել, պարզ լիճը չեմ նստել, վախեցել եմ։ Վայ։ Շատ մեծ նավակ է, սրա Հա, ինչ հավես։ Ոչինչ։ Կարևորը, որ տեսնենք, ուր ենք եկել, հրաշք Ջերմուկ քաղաքը։ Մամ, հեսա ինձ էլ նկարես։ Հələ մի խոսած։ Մենք վախկոտ ենք։ Ամենաուժող վախն է։ Գիտես նրանք խի չեն բանանում, Ինչ։ Իրանց վրա մի հատ յուղ չի թողնում։ Սիրուն են, ջե էլի։ Այ։ Բնության հրաշքն է։ Եկանք հասանք բադիկներին։ Բադերին, բադիկ չէ։ Պուճուրներն էլ կային, չէ, փոքր։ Օ, ինչ լավ թևերը թափարում են, է։ Ցանում են մեր մոտ։ Հասանք արդեն։ Այ, դե մտածեք, դե տառապեք ոնց եք բարձրանալու։ Աշոտը կգնա, որ մեզ օգնի։ Չէ, Լիլիթ։ Այ, մի լավ պտտվեցինք, հավեսին շոտ հետաքրքիր էր ու հաճելի էր։ Լիլիթ, գնա։ Մաման գալիս է։ Գալիս եմ, ինչ արի, բա, արդեն դուխովացամ, չէ, պիտի բռնեմ։ Այ, վախենալու չէր, շատ հաճելի էր։ Ժամանակը կարճ է, չէ, Լիլիթ։ Պետք է գնանք ջրվեժ, գնանք ջրվեժը, Եղնիկը ու գնանք տուն։ Գնանք տուն, որ մի քիչ էլ տանը վայելենք մեր հյուրի ներկայությունը։ Շատ հաճելի օր, շատ հաճելի օր ունեցանք, հա, պահեր անցկացրեցինք։ Կարևորը մեր Նարինեն էլ գոհ է, հիացած է Ջերմուկի գեղեցկությամբ և որոշել է հաստատ, որ ամռանը գալու է այստեղ մնա, իր հանգիստը անցկացնի։ Հա։ Գնանք։ Ստեղ էլ ա սիրուն։ Կանաչ, այս կողմերի վրա։ Դրանք ինչ են ծախում։ Ախ, ինչ ես ուզում առնել։ Արմատներ, ահա, ինչ որ արմատներ։ Այստեղ էլ վաճառում են ամեն ինչ։ Ավելուկից սկսած, պոպոկից ելած և խոտաբույսերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դեղաբույսերն են, դոշապները, մուրաբաները։ Տեսականին լայն է։ Դա ծիտրոնը, ուծը։ Ինչպիսի բան։ Սա խաղնակ է։ Էսի ի՞նչ ա։ Խաղն ա, յոթ տեսակ իրարու հետ խաղն ա։ Բույսեր են։ Բույսեր են։ Հա։ Ամբողջ արել են ջերմուկը։ Ավանդական գուլպաներ։ Հիացած և մեծ տպավորությամբ հեռանում ենք այս հատվածից, ոչ թե Ջերմուկ քաղաքից, այս հատվածից գնում ենք ջրվեժը տեսնենք, մի քիչ էլ ուրախանանք ջրվեժով ու գնանք։ Աստեղի լես քարերի շերտերը սիրուն։ Մամ, խնդրում եմ, արի, մի քիչ, մի քիչ, մի քիչ մնանք հետ, հա։ 2 ժամ։ Սաղ տուրիստ են։ Կամուրջը, որ վրայից անցել ու գնացել ենք։ Բանը կանցնենք։ Չէ, վերևն ա, ոնց անց։ Անցնում ես այնտեղ։ Բայց հա։ Չէ, դե այնտեղ բան չկա։ Գնում ենք Ջերմուկի ջրվեժը ու ճանապարհն էլ շատ հետաքրքիր, սիրուն, լեռներով, սարերով շրջապատված։ Եվ այստեղ էլ համեղ ուտելիքներ։ Արում եմ և սիրելի հետևորդներ ձեզ ցուցադրում, բայց ովքեր չեն եղել Ջերմուկում, գոնե մեկ անգամ խորհուրդ կտամ, որ գան։ Հրաշք, հիանալի գեղեցկություն, գեղեցկություն։ Ջրվեժում ենք։ Մի հատ հիասքանչ, հիանալի տեսարան։ Մեր Նարինեն էլ շատ հավանեց Ջերմուկ քաղաքը։ Անբացատրելի, աննկարագրելի գեղեցկություն։ Իրական աչքով պետք է գաս, տեսնես։ Նարին, կընկնես, էլ մի գնա։ Նարինե, էլ մի գնա։ Ես ինչպես միշտ սիրում եմ նման բաներ։ Պետք է բարձրանամ այստեղ։ Հա, ինչ կա վախենալու, բայց Այ, ես ինչ համեսա։ Բա ստեպտի նկարվեք։ Հետաքրքիր գեղեցիկ մի վայր, որ կարելի է այստեղ նստել ու ժամերով նայել շուրջդ։ Ինչու՞ չէ մի հատ էլ լավ կոֆե խմել։ Բա, բայց քարերը ասեմ, որ վտանգավոր են, սահում են, պետք է զգույշ լինել։ Դե թող Աշոտը չգա։ Ինչքան մարդիկ են գալիս, լեփ-լեցուն մարդկանցով, ովքեր եկել են Հայաստանի տարբեր վայրերից, ինչու չէ նաև Ամերիկայից, տեսնել ու հիանալ այս գեղեցիկ վայրով։ Մի լավ նկարվեցինք, հավեսներս հանեցինք ու իջնում ենք։ Իջնենք, գնանք։ Շատ սիրուն։ Եվ ահա։ Մի արա, տանենք, մերը քիչ է, արի էդ էլ տանենք։ Տանենք, կգա, բայց գալիս է, 4 հատ կա, տանենք, թող հինգերորդն էլ լինի։ Հա, բա, քարերը, չէ։ Վարորդը գնաց։ Այն որ հովես էր, ջրվեժով էլ հիացանք ու գնում ենք։ Մնաց վերջինը, եղնիկը։ Եղնիկը։ Եղնիկն էլ գնանք, տեսնենք ու ուղիղ տուն։ Մի լավ սովածացել ենք ոնց որ, չէ։ Կաղին։ Եկավ և մենք գնանք։